Կենտրոնական վերլուծական կայքը Շմերդին քաղաքում է, որտեղ հոկտեմբերի 21-ին քաղաքապետի ընտրությունները զրուցում են քաղաքապետի տեխնացուներից Վահագն Թադևոսյանի հետ։ Պարոն Թադևոսյանի ինչու որոշեցիք առաջադրել ձեր տեխնացուները և ըստ ձեզ ինչով է պայմանավորված տեխնացուների նման առատությունը այս անգամվա։ Ձեր շնորհակալություն եմ հայտնում նախ ձեր հրավերի համար։ Ես այս որոշումը կայացրել եմ բազմաթիվ ընկերների, հարազատների ու բարեկամների որդով, խնդրանքով և ինքս էլ մտածել եմ ինչու չէ նաև ծառայեցնեմ իմ փորձեր գիտելիքները այդ պաշտոնին մեր քաղաքում ներդրումներ ունենալու և քաղաքը զարգացնելու գործում։ Նման թվով շատ տեխնացուների առկայությունը իմ կարծիքով խոսում է նրա մասին նախև առաջ, որ մարդիկ ուզում են շատ աշխատեն ինչ-որ բան անել իրենց քաղաքի համար, առաջին հայացքից տպավորությունը կարծես թե այդպիսին է, բայց ես կարծում եմ, որ պետք է նախ և առաջ լսենք թե տեխնացուների ինչ արժեքներ, ինչ գաղափարներ են առաջ քաշում, հասկանանք թե մոտիվացիան որտեղից է իրականում գալիս, այդքան։ Ըստ ձեզ տեխնացուների առատությունը պայմանավորված չէ, ոչ միայն գեներալների ազդեցության վերացման կամ թույլացման։ Չեմ կարծում, ես գտնում եմ, որ եթե նմանատիպ ձգտում լիներ, ավելի շատ համախմբվածություն կլիներ, այդ առումով ես հստակ չեմ կարող ասել, որ դա իրականում այդպես է։ Ըստ ձեզ ինչպես է ընթանում քարզարշավը և որքանով քաղաքակիրթ, դուք ինչպեսի քարզարշավ եք իրականացնում, բակային, համայնքային, փակ դահլիճային։ Նորմալ եմ գնահատում, բավականին քաղաքակիրթ ձևով է անցնում, եթե համեմատենք նախկին քարոզարշավների հետ, հա մեր քաղաքում այս անգամ իրոք մաքսիմալ բարձր որակով տեխնացուները փորձում են ներկայացնել այն արժեքները, իրենց ծրագրել են, որոնք պատրաստ են անել իրենց քաղաքի համար։ Դուք ինչ եք խոստանում Եշմիածինցիների ընտրվելու ու դեպքում անելու համար, կամ որոնք են ըստ ձեզ Եշմիածնում հրատապություն պահանջող խնդիրները։ Ես Եշմիածինցիներին խոստանում եմ, որ մաքսիմալ թափանցիկություն է ապահովելու, արդյունավետ ձևով է ծախսվելու քաղաքային բյուջեն, նաև լինել, ես մաքսիմալ ապահովելու եմ, որպեսզի լինի թիմ համայնքը, համագործակցություն, այսինքն բնակիչների, քաղաքացիների ձայնը մաքսիմալ հասանելի լինի քաղաքապետին, քաղաքապետարան, դրա համար հատուկ գործիքներ են մշակվելու, թե օնլայն, թե առցանց, թե օֆլայն հարթակներում, այն խմբերը, որոնց համար դժվար է այսօրին օգտվել ինտերնետից, չունեն հնարավորություն կամ կարողություններ փորձ կիրառելու, նրանց համար կստեղծեն հատուկ միջոցներ, որպեսզի իրենք մաքսիմալ հարմար ձևով ներկայացնեն իրենց խնդիրները բարձրացնեն։ Խնդիրները բազմազան են մեր քաղաքում, շատ են և յուրահատուկ լուծումներ են պահանջում, դրա համար մենք մեր ծրագիրն ենք առաջարկելու, նաև զուգահեռ փորձելու ենք քննարկել հանրությանը ներկայացնել, թե և հասկանանք ինչ կարծիք ունեն իրենք, պարտադրողական ոչ մի բան չի լինելու նախկինի նման, ինչ-որ մեկը կամ ինչ-որ խմբեր ուզում են քաղաքի ինչ-որ հատվածում բաներ սարքվի, կառուցվի կամ փոփոխվի, այդ ամենը նախորդ քննարկելու հասարակության հետ և հանրության լայն շերտի համաձայնությունը ստանալուց հետո նոր որոշակի քայլեր են արվելու։ Ըստ ձեզ տեխնացուների նման առատությունը լարվածության կամ արճակատման չգերի ընտրությունների օրեր, որքանով կլինեն ազատ արդար թափանցիկ։ Ես կարծում եմ, որ մենք ունենալու ենք ազատ արդար և թափանցիկ ընտրություններ, լարվածություն չի լինելու, մենք փոքր քաղաք ենք, հիմնականում բոլորս լինած ճանաչում ենք, և եթե տեսակ Երևանում ազատ արդար և թափանցիկ ընտրություններ տեղի ունեցան, ես հավատում եմ, որ մեր քաղաքում նույնպես մարդիկ կարողանալու իրենց առաջնշումների, իրենց ձայնը տալ այն տեխնացուին, որոնք իրենք համարում են արժան։ Ունենք կարգախոս վերև առաջնորդը մեկ։ Կարգախոսը մեր արշավի դու ես Էջմիածինը դու ես, այսինքն մեր քաղաքացիներն են ցանկացած բնակիչ ինքնա
որոշելու մեր քաղաքի ապագան, այսինքն մենք լսելու ենք բոլորի ձայնը և հետագա մեր անելիքները, քայլերը պլանավորելու ենք մեր ժողովրդի հետ խոսելուց հետո։ Ձեր կոչը ձեր իմ անձնական կարգախոս է և ես մեր թիմին առաջարկում էի մեկ աստիճան բարձր, սակայն ընդունվեց մյուս տարբերակը, ինչի համար մեկ աստիճան բարձր, որովհետև ես կարծում եմ, որ մենք եթե ուզում ենք ձգտենք մաքսիմալ առավելագույն արդյունքի, ապա ամեն անգամ մեր գործը անելուց պետք է փորձենք մեկ աստիճան ավելի ջանք կիրառել, մեկ աստիճան ավելի բարձր մոտեցումներ ցույց տալ, ավելի մեկ աստիճան ավել մակարդակի վրա անենք և ժամանակի մեջ մենք կունենանք արագ զարգացում և բարության մեջ քաղաք, զարգացած քաղաք, եթե բոլորս համատեղ ուժերով մենք նման մոտեցում ցույց տանք և աշխատենք մեր քաղաքի համար, մենք կունենանք բազմաթիվ դրական արդյունքներ։ Ձեր կոչը, ձեր խոսքը իշխանություններին, գուցե առավելապես հուշեք, թե ինչպես կողմնորոշվեն այս տեխնացուների մեջ ու ընտրել։ Այսօր հասանելի են տեխնացուների ծրագրերը, արդեն տեխնացուները հանդիպումներ են, բակային հանդիպումներ են ունենում, շրջայցեր են քարոզարշավ են իրականացնում, հանդիպում են բնակիչների հետ, նաև ինտերնետով է հասանելի, այս ինտերվյուների միջոցով կարող են լսել, թե որ տեխնացուն ինչ գաղափարներ, ինչ ծրագրեր առաջ քաշում և համեմատեն նաև տեսնեն նախկինում, թե ինչ գործեր ունեն, ինչ անցյալ ունեն տեխնացուները և ըստ դրա վերջնական իրենց որոշումը կայացնեն։ Մի քիչ կպատմեք ձեր մասին, որ խնդրեմ։ Ես ծնվել մեծացել եմ Էջմիածին քաղաքում, ավարտել եմ Հայաստանի ֆրանսիական համալսարանը, ունեմ 4 դիպլոմ, 2-ը հայկական, 2-ը ֆրանսիական, Լիոն 3 համալսարանի, ունեմ մագիստրոսի իրավաբանության, տնտեսագիտության ու մարքեթինգի կոչում, ուսումս դեռ չավարտած, որպես պրակտիկանտ ընդունվել եմ ծրտի ռիթմի խանգարումների կլինիկա, դրանից հետո ստացել, առաջարկ ստացել բարձր ղեկավարության պաշտոնում աշխատելու, փորձս մասնագիտական կարիերա սկսել եմ առողջապահության ոլորտում հիվանդանոցների կլինիկաների կառավարման մեջ և վերջին 10 տարիներս անցել եմ արիթմալոգիա և սրտաբանության զարգացման ոլորտում։ Նմանատիպ մասնագիտություններ ժամանակին չկային հանրային առողջապահության և մենեջմենտի, ես հիմնականում տարբեր գրականությունների և ինտերնետի միջոցով ինքնուս փորձել եմ ինքնազարգանալ այդ մասնագիտության մեջ, իսկ Էջմիածնում ունեցել եմ տարբեր նախաձեռնություններ, Էջմիածնի զարգացման հարթակ Youth for Plus անգլերեն երիտասարդություն ինչ-որ պլյուսի, ինչ-որ մի բան փոխելու համար այդ նախաձեռնությունը հիմնադրել, 2015 թվականից մինչ օրս ունեցել ենք բազմաթիվ ակտիվություններ, տարբեր միջոցառումներ, քաղաքասարակական պրոյեկտների ենք մասնակցել, դրամաշնորհների ենք դիմել մեր քաղաքում ինչ-որ բաներ փոխելու համար, փոքր քայլերով զարգացել ենք և հիմա համարում եմ, որ եթե մենք ունենանք փոքր միջոցներով կարողացել ենք նմանատիպ արդյունքներ ունենալ, ես հավատում եմ, որ ունենալով քաղաքային ռեսուրսը մենք միասին մեր Էջմիածնեցիների հետ էլ ավելի մեծ բաներ կարող ենք ունենալ։ Մեր հարցերը այսքան էին, կա՞ որ բան ու չի մասին ինքն հետ ցանկանայիք խոսել։ Ես մաղթում եմ բոլոր տեխնացուներին հաջողություն, մեր Էջմիածնեցիներին մաղթում հաջողություն և օրդորում եմ, որպեսզի իրենք գնան հետևեն նախ և առաջ ընդրաշավին, հանդեսեն բոլոր տեխնացուներին և իրենց ձայնը տան այն մարդում, որին իրենք կհամարեն լավագույնը։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։